Բարձրացրել հայրենակիցներ, այսօր կցանկանայի խոսել վստահության մասին։ Պատվաստանյութերի նկատմամբ հանրության վստահությունը շատ ցածր մակարդակի վրա է։ Դրա հետ կապված մի շարք պատճառներ կան, մի քանիսը ես փորձեմ ուղղակի մեջ բերել։ Առաջին, այսօր պատվաստանյութերի նկատմամբ անընդունելի վերաբերմունք են ցուցաբերում նաև պետությունները։ Մի պետություն չի ընդունում մյուսի արտադրած պատվաստանյութը։ Այն դեպքում, երբ իրենք ունեն հզոր լաբորատորիաներ, մենք հասարակ մահկանացումներս ինչպես կարողանանք կողմնորոշվել, որ պատվաստանյութն է ավելի անվտանգ։ Բերվում է այստեղ փաստարկ, որ դա պետությունների այդ բիզնես շահերի տիրույթում է գտնվում, բայց դա մեզ չի բավարարում, որովհետև նույն տրամաբանությամբ կարող են նաև մեզ այդ նույն բիզնես շահերի ձեռնելով պատվաստանյութերի վրա նստացնել, կոպիտ ասած։ Հիմա, ինչու՞ն է կանոն խնդիրը։ Մեզ փորձում են ստիպել, որպիսի մենք կամ ՊՇՌ-ի հետազոտության այդ սերտիֆիկատը ստանանք վճարելով, մինչդեռ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է, սոցիալական խնդիրը չի լուծում այստեղ, թողնում ենք քաղաքացու ուսերին, կամ գնանք պատվաստվենք։ Պատվաստվենք մի պատվաստանյութով, որը երկարաժամկետ այդ կլինիկական փորձարկումները չի անցել, և մենք չգիտենք, թե դա որքանով կարող է վնասել մեզ և կարճաժամկետ, և երկարաժամկետ կտրվածքով։ Ինչևէ, այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ելույթում որոշակի տեղեկություններ ներկայացրեց, որ ես քիչ հետո կմիացնեմ, դուք էլ կլսեք, և որոշակի պնդումներ կատարեց։ Եվ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանին ապա տեղեկատվություն են տրամադրել։ Եվ ես կփորձեմ այսօր փաստերով ապացուցել հակառակը։ Հիմա դիտենք տեսանյութը։ Ելի ուզում եմ ընդգծել, որ մեր ավելի քան 300 000 պատվաստումներից մենք չունենք որևէ հիշատակման արժանի բարդություն։ Ինչու եմ ասում հիշատակման արժանի, որովհետև այո, կարող է ջերմությունը բարձրանալ մարդու, ինչպես բոլոր պատվաստումների դեպքում, սկսած կարմրուկից վերջացրած մնացած բոլոր պատվաստանյութերից։ Մենք լսեցինք Նիկոլ Փաշինյանի խոսքերը, ստացվում է, որ հիշատակման արժանի բարդության դեպք չի եղել։ Ես հիմա ուզում եմ հիշատակման արժանի մի բարդության դեպքի մասին պատմել ձեզ։ Թեմուր Նարինյան, մարդ, ով երկու անգամ պատվաստվել է, ստացել է երկու դեղաչափ, մեկը ստացել է 27 հուլիսի 2021 թվականին, մյուսը ստացել է օգոստոսի 31-ին։ Ես հիմա ձեզ նաև ցույց կտամ այդ փաստաթուղթը, ահա, Թեմուր Նարինյանը պատվաստվելուց հետո վարակվել է կորոնավիրուսով և 2021 թվականին, սեպտեմբերի 11-ին, հոսպիտալացվել է։ Այնուհետև 2021 թվականի սեպտեմբերի 17-ին մահացել է։ Ես վստահ եմ, որ այս դեպքի մասին Նիկոլ Փաշինյանին չեն տեղեկացրել։ Հակառակ դեպքում նման պատասխանատու ապատեղեկատվություն չէր կարող վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը իլուր բոլորի ներկայացնել։ Ես հիմա ձեզ ցուցադրեմ մահվան հետ կապված այդ փաստաթուղթը։ Ահա մահվան մասին բժշկական վկայականը, դուք այստեղ տեսնում եք, որ վկայականը տրվել է 18 սեպտեմբեր 2021 թվականին, մահացածի ազգանն անհայրանը նշված է, Նարինյան Թեմուր Գրիգորի, մահվան օր ամիս տարի 17 սեպտեմբեր 2021 թվական, և հիմա մենք փորձենք մահվան պատճառը միասին ուսումնասիրել։ Այստեղ մահվան հանգեցնող ախտաբանական վիճակներն են նկարագրվում, շնչառական անբավարարվածություն, մյուսը վիրուսային թոքաբորբ, և մահվան հիմնական պատճառ հանդիսացող հիվանդություն կամ ախտաբանական վիճակ նշված է COVID-19 վիրուսը նույնականացված է։ Ինչպես տեսնում եք, Նարինյանը մահացել է COVID-ից։ Սիրելի հայրենակիցներ, մենք փաստորեն տեսանք, որ ուշագրավ ուշադրության արժանի այո դեպքեր տեղի ունեցել։ Պատվաստված մարդը մահացել էր
կորոնավիրուսից։ Եվ ես վստահ եմ, որ սա թաքցվում է առնվազն վարչապետից։ Այսպիսի դեպքերն են, որ վստահության դեֆիցիտ են առաջացնում հասարակության եւ իշխանության միջեւ։ Պետք է միասին միմյանց հանդեպ լինենք ազնիվ եւ համատեղ ուժերով փորձենք հաղթահարել այս վարակը։ Եվ չի կարելի մարդուն ստիպել, որպեսզի նա պատվաստվի։ Մեր ազատ կամք նախաձեռնությունը պնդում է, որ պատվաստվելը պետք է լինի յուրաքանչյուրի գիտակցված որոշումը։ Առողջ եղեք, իսկ վաղը մենք կներկայացնենք նաև, թե ինչ կարող են անել աշխատողները և գործատուները հոկտեմբերի 1-ից հետո։ Հաջողություն ձեզ։